Որպեսզի ֆրանսիական համբույր տաք ինչ-որ մեկին, նախ մոտեցեք նրան, մի փոքր թեքեք ձեր գլուխը կողքի, որպեսզի պատրաստ լինեք համբուրել նրան։ Փակեք ձեր աչքերը, սկսեք նուրբ համբույրներով։ Այնուհետ մի փոքր բացեք ձեր բերանը, հրավիրելով ձեր զուգընկերոջը օգտագործել իր լեզուն։ Եթե նա դա անում է, պատասխանեք նրան՝ ձեր լեզուն նույնպես, թեթևակի օգտագործելով։ Գործեք դանդաղ, մի ստիպեք ոչինչ։ Երբ համբուրվում եք, ձեր ձեռքերը դրեք նրա ազդրերին, նրբորեն գրկեք նրա դեմքը, կամ ձեր ձեռքերը փաթաթեք նրա շուրջը՝ գրկելով։ Մի անհանգստացեք, եթե սկզբում ձեզ պրոֆեսիոնալ չեք զգում։ Նույնիսկ եթե առաջին անգամ ամեն ինչ իդեալական չընթանա, որքան շատ փորձեք, այնքան ավելի լավ կդառնաք ֆրանսիական համբույրում։ Փորձեք մենթոլով կոնֆետ ծծել շրթներդ օգտագործել, եթե գիտեք, որ պատրաստվում եք ինչ-որ մեկին համբուրել, որպեսզի ձեր շունչը թարմ լինի, իսկ շուրթերը՝ փափուկ համբուրելու համար հարմար։